Ребята, всем привет! Это новый выпуск из Лос-Анджелеса. В этом выпуске вас ждет невероятно красивые места. Երկու վիպուսկ ենք անելու ժողովուրդ Լոս Անջելես, մեկը մի քիչ ավելի մշակութային, այսինքն թանգարաններ, կինո, տուտի, սյուդի, բա, իսկ մյուսը ամբողջ Լոս Անջելեսը, գիտեք ինչ տեղ է։ Գիտեք։ Մի հատ էլ կնայի։ Լավ, ոնց եք ասում Լոս Անջելես, ոնց որ ես գիտեի, որ գարած եմ Լոս Անջելես, դա չգիտեմ ինչ է, որ չգնացի։ Գնացել, դու Գլենդելից են կոմ ուր ես։ Գնացել եմ, որ գնացի downtown։ Արա ասում եմ, էս է Լոս Անջելես։ Չէ, դու բոմժերից բացի ուրիշ բան էլ պետք է տեսնես։ Հա, Rodeo Drive-ն էլ եմ տեսել։ Լավ, կգնանք։ Давайте начнем. Գնացի, բայց ինչի՞ց սկսենք ախպեր։ Իրար ձեր սեղմելով։ Ребята, Лос Анджелес։ Հաղորդման հովանավորներ Next Gen Vision, Glendale-ում ճարտարապետական ընկերություն, Roser, մազերի հարդարման պրոֆեսիոնալ կոսմետիկ միջոցներ տղամարդկանց համար։ Лос-Анджелес. Невероятный город. Լոս-Անջելես, это контраст։ Բոմժերից մինչև միլիարդ հատեր ինչ ուզում անում են, ոնց ուզում անում են, դժում են, արևը լավը, բայց մեկը կանաչ, օվկիանոսն էլ գեղեցիկ։ Los Angeles հայտնի է նաև որպես LA կամ City of Angels, հրեշտակների քաղաք։ Տեղակայված է Խաղաղ օվկիանոսի ափին։ Հիմնադրման տարեթիվը 1781 թվական սեպտեմբերի 4։ Բնակչության թվականակով խոշորագույնն է նահանգում եւ երկրորդը պետության մեջ, մոտ 4 միլիոն բնակիչ։ Միացյալ Նահանգների ամենահայաշատ քաղաքն է։ Քաղաքը կինոյի, երաժշտության, հեռուստատեսության եւ համակարգչային խաղերի ոլորտի արդյունաբերության խոշորագույն կենտրոններից մեկն է։ В Лос-Анджелесе можно найти все. И самое хорошее, и самое плохое, и самое интересное, и самое... Все, что угодно можно найти в Лос-Анджелесе. Мне нравится чувствовать себя вот в этой тарелке, которая под городом Лос-Анджелес. А вот про Голливуд, знаешь как, двоякое чувство. Я когда еще в детстве, там, в фильмах слышал это слово Голливуд, Голливуд, Голливуд. Я думал, Голливуд это что-то нереальное. Ну, сейчас мы находимся в самом таком популярном районе, который прославился на весь мир своими достопримечательностями. Вот одна из них — это Аллея звезд, также Кодак-театр, где ежегодно вручают премию «Оскар». Это тоже... Да, вот здесь разные имена мы видим, есть также среди них пустые. Это означает, что потенциально наши имена тоже могут быть здесь. Потенциально. Հոլիվուդը միֆ է։ Դրսից միշտ էլ գեղեցիկ է, դրսից միշտ էլ հաճելի է, դրսից միշտ էլ օրիգինալ է։ Բայց էս ինչ է։ Չանկեղծ արեք, էս ինչ է։ Տեղը էլ լիքը բոմժերով, լիքը ոչ adekvat մարդկանցով։ Ինչի՞ անասուն տեղ է, էլի, անասուն տեղ է։ Но потом, когда думаешь, понимаешь, что Голливуд же это не здание или там просто надпись. Голливуд это люди. Просто мы пока не знаем изнутри, какие же там люди. Ну, что за жизнь кипит внутри вот именно вот этой сферы. Это кира, если не хелар линес, это кира. Здесь, знаете, очень много бездомных людей. Не знаю, к счастью или нет, но они, правда, себя чувствуют очень хорошо. Просто наем, или кохтиц. Мне кажется, они не подумают, что тебе просто интересно, как они живут. Они это все равно воспримут по-другому. Най рэпа карту. А кого это метнесос? Так выглядят все атмосферные клипы. Сур, если бы ты был действительно творческим оператором, ты бы сейчас взял камеру и снял бы ему такой клип. Мне кажется, это собрало просто миллиарды просмотров. Да, ну просто у меня камеры нет. I don't speak English. Может, Hatzhaus umute. You just live here? Or... I just got here again yesterday. I grew up in Washington State. Мне кажется, сегодняшний наш влог расцвел благодаря этому замечательному человеку, бездомному. Just one question. So we see a lot of homeless. Ты можешь встретить человека, кто живет на улице, и он может с тобой разговаривать на разные темы, и ты просто офигеешь от того, что откуда у этого человека
вот столько всего. We need free water. We need free medicine. All should be free, right? Yes. What is that right It's there? a microphone. It's a microphone. Yeah, it's Cool. a YouTube project. Oh, YouTube. I Yeah. have had money before. I've lived in Washington State, You Oregon. had home but I lived- and you sold it. I was- Այս է Ամերիկան, որ դու կարող ես նաև հոմլեսի համար ուտելիք զակաց տալ եւ իրան հյուրասիրել։ Talk with you or how it works. Я всегда знал, что не все люди просто так стали. У всех своя философия, почему они бросили все и начали жить на улице. Запоминалось то, что он вот держал вот этот чек и сказал, что я это буду хранить. I'm gonna keep this. This bill? This as a memory to help me remember. Oh my god. Thank you. Но мы все понимаем, что он же не будет этот чек всю жизнь таскать. Он может быть даже 5 минут. Но тогда ты не думаешь про будущее, что будет завтра. В этот момент ты чувствуешь это. Well, I think we will meet you again, and we will gonna be friends. Yes. Yeah, and we will remember you. Okay, I think I'm in the right place. Thank you. Have a good day, Same. have a good time, have a great day. Thank Thank you you. for all emotions. Երևի ինքը մեզից ճիշտ է ապրում։ Ինքը ես կյանքից ուզում է այն ինչ պիտի ուզի։ Иногда эти люди выбирают такую жизнь, чтобы жить, а не для того, чтобы существовать. Иногда полезно, чтобы понимать, откуда и как идет это все. Մետրոպոլիտեն, հաջորդ կայարանը երիտասարդական դռները մետրո։ Մետրո։ Ապեր ես մի անգամ հարցրացի մետրո, կասին հա էսա։ Ու այն ավտոբուսա վրան գրածա մետրո։ Ես գիտեմ просто. Ты точно хочешь, чтобы мы в метро зашли? Да, я хочу. Կարանք մի հատ ստանցիա գնանք գանք։ Էս այնց խփելու է։ Կայֆոտ մետրոյա։ Так. Դες էստեղ էլ ակնեն։ Repairs? I don't understand, sorry. Одна из популярных точек из фильмов это пошло или не знаю откуда, опять-таки, я не знаток фильмов, это у нас Hollywood Sign. Эта локация вообще одна из топовых локаций, где можно посмотреть на весь Лос-Анджелес. Լսի next gen vision-ը որտեղ է։ Կանաց գտնես։ Կամ զանգեմ Գևին հարցնեմ ապա։ Հələ զանգի։ Հələ Գև որ մասերն եք։ Մենք այն թիմն ենք, որ ձեր երազանքը կդարձնի իրականություն։ Միտք, դիզայն, ոճ ու պրոֆեսիոնալիզմ։ Ամեն մի գիծ, ամեն մի լուծում մեր թիմի կողմից մտածված է։ Հաստատված ու ստորագրված որակի երաշխիքով մնում է կառուցել։ Next Gen Vision, ճարտարապետական արվեստ։ Սենց որ նայում ես, չէ՞, մտածում ես այսքան մարդն ինչ են անում, պատկերացնում ես у всех свои проблемы, заботы։ Господи։ Ամուսնանում են, բաժանվում են, ծնունդ են անում, սեքս են անում, ինչ ասես անում են։ Ինչ։ Բայց ամաչում ես այդ բառից, նորմալ բարդ։ Слева, посмотрите, там горы Նայ թեմա красивые. փոխել է։ Ես բակել։ Էլեմինը դու սեքսից ամաչում ես։ Ну, конечно, я стесняюсь такие темы обсуждать. Почему? Потому что... Քերիա։ Но для меня это личное. Слушай, понятно, мы не твой личный секс обсуждаем. Нет, я не про это говорю, я вообще говорю в целом. Эта тема, я думаю, Табу? не для обсуждения. Да, для меня табу это. Սուրո կարելի է ոդկասթներից մեկը նվիրենք սեքսին քննարկմանը։ Без проблем. Հա ես գիտեմ, որ քո համար Ոնց ապեր։ ապեր։ Брат, սեքսը ոչ չլինի, ոչ մի ժիվոյ բան չի լինի։ Այդ ոդկասթին չես գա, չէ՞։ Я очень хороший видеооператор, я могу снять ваш подкаст. Բար մեծ քեզ գրկեմ էլի ադի։ Ես դուրս գամ, կարող եմ եկել տեսար մի բան ստացվի։ Observatorian ոնց հասկացա բավականին պահանջված տեղ է։ Դե երևի նաև այդ location-ի հետ է կապված։ Այնտեղ նմուշներ են, որոնք, ասենք, ավելի շատ ջահել երեխեքի համար են պետք, որ այն բանի երկիր մոլորակի ստեղծման, պտույտ արևի շուրջ, Մենդելեևի աղյուսակի հետ ծանոթանալ, այսինքն գիտելիքը ակադեմիական չէր այնտեղ։
Я там увидел одну штуку. Ну, короче, ты смотришь так на газету и, ну, так, ничего такого. А смотришь через стереооптику, это как 3D очки. Там у тебя открывается целый мир. Я не знаю, камера это не снимает. The Broad. Музей экспонатов. Это интересно уже. Դու նրա վրա չխորացար ապե որ Нет, то не интересно, это интересно. Это про сейчас. А у тебя есть фильтр, то, что что-то прошлое, тебе не интересно? Это мне интересно. Мне А тебе интересно- будущее интересно? Мне интересно Хочешь сейчас. посмотреть в будущее? Сейчас интересно мне. Конечно, здесь, может быть, есть какой-то глубокий смысл, который мы не понимаем. Это самое сгоркина, капикина. Ինձ դրի կապկի տեղ, հա, կերկելա կապ։ This all as LSD trip. Yeah? Ну почему? Почему сразу люди думают, что что-то надо принять, чтобы вот это видеть? Ապա ասեմ, մարդու գիտակցությունը ունի մի քանի սաստայանիա։ Ամեն մի սաստայանիան մի ձև աշխարհը քեզ ցույց տալի։ Դու ես քեզ ապացուցեմ ագնոսները դուր։ Հիմա ես մի սաստայանիա։ Այսինքն ես այս աշխարհը տենում եմ սենց։ Ողբեր հիմա վայ ինքը չի փոխվել աշխարհը, ես եմ փոխվել։ Էսի սառնա, էսի ուրիշ շատ արամադրություն է, էսի տակա։ Ուզում ես մի հատ էլ տամ вообще уж ծևի տենաս։ Պրոստը տամ, հա։ Հաստավի զոսերանը որ տավի ես էլ չեմ տենա։ Հիմա հարց եմ տալի։ Հերթով պատասխանում ենք բոլորս։ Обычный հարց, էս ով է։ Elvis Presley։ Հիմա հարցը ոնց է։ Ասենք ես երկու մեծ մարդ եմ։ Ասենք ցույց եմ տալի մի հատ տախտակ։ Ասում են Elvis Presley։ Ախպեր Elvis Presley շուտմանիշ չկա։ Ոնց որ պատմություն տես սախպես Elvis Presley։ Հետաքրքիր է։ Искусство – это иллюзия, понимаешь? Вот художник рисует, например, человека, портрет. Там нету этого человека. Это просто игра света и тени. И вот эта иллюзия создает внутри человека некий образ. И этот образ приводит к тому, что ты переживаешь что-то. Но в реальности там нету ничего. Прямо сейчас. Вот зритель смотрит на меня, но он думает, что на меня смотрит. Но и меня нет, в этот момент я где-то там что-то делаю. Мы пришли в автомузей. Ребята, это самый крупный музей во всем мире. Вот этот глобус есть, который круглый такой, знаете, на Ես карте? մի ասա, ինձ ասա։ А. В общем, мы сегодня здесь. Пойдемте смотреть самые стильные новинки. Почему пойдете? Да, мы посмотрите. Range Rover чили честно. Не. Бордер из дура бацин. Где дверь? А, вот дверь открывается, да? Գուգացի ծարագ ագնում։ Հասկանում ես, like 20 վայրկյան գնում եմ մաքսիմում բանով։ Պատկասում ես առանց պրիցեպի ինչ Լավ, կարանք այդպես մտնենք սալոն։ Музей автомобилей. Ես այդպիսի բան չէի տեսել, այդպիսի հաճույք Шедевр. շատ շուտվանից չէի ստացել։ Шедевр. Այդպիսի էմոցիաներ ես չէի ապրել։ Очень круто. Շաքաղվեցի լուրջ եմ ասում։ գեղեցկություն։ Я даже не знаю, что за бренд это. Քյոնիքս է գապել։ А, Koenigsegg. Անցյալ տարի սրանից էի երեք հատում։ Ну реально круто. Նա էսի Bugatti ապել, նայ։ Ամեն առաջի Bugatti-ներից է։ Ջարդի։ Օ։ Իսկ բաթերիները որն այն է, հա։ Блин, ну реально он гений. Посмотри, что он сделал. Что это такое? Ես առաջարկում եմ մտնենք խոտանք ու գնանք։ Ապա ես էս Տեսլա չեմ տեսել։ Ռոդստերն է, հա։ Да, Roadster.
Тоже премьера была, но не выпустили еще. Тесла, получается, весь павильон выкупила, ага? Это шаназин Tesla павильон, правильно? Когда я говорю Тесла, это образ жизни, и это инвестиция в будущее, я про это и говорю. Bugatti, ահա, այս Veyron բրասմենը դա։ Հա, Sanaya։ Ա, մի ամիտ որ քարն գնի տակը, գիտես ինչ կա։ Աշխարհի ամենաթանկ ավտոն։ Бычок, Lamborghini։ Почему так дорого стоит? 3 միլիոն դոլար ապե, քանիքս է, բան։ Էսի մուլտիկ է, չգիտեմ, Tommy Jerry-ից են բերել երևի դրեստը։ Вау, ճանապարհ, հա? Այս ճանապարհ լոգոները ո՞ր դուք ճարիք։ Билеты в музей выглядят вот так. Как лого проекта Janapar. У нас вопросы есть теперь к нашему дизайнеру. Չէ, դիզայներ չէ, իրանք են մեզից վերց։ Վիգենից են արտագրել։ Մեկից մեկ։ Մեկից մեկ ապե։ Те эмоции, которые я получил здесь, я не получал никогда. Хочу все-таки когда-нибудь в жизни купить одну из этих красоток, решить для себя и купить за $1,5 миллиона машину себе. В общем, однозначно вам сюда нужно. Вот эти автомобили становятся легендами. Реально круто. Հանճարեղ է ինչ որ ես տեսա։ Но с другой стороны, смотришь, ну там металл. Просто металлолом. Когда-то это станет металлоломом. То есть это не массово полезная штука, понимаешь? Массово полезная штука это как это трак Тесла. А все это современная штуковина. Это надо увидеть. Можно как угодно описать, можно все что угодно говорить. Вообще другое. Պողոջան։ Ախպերս, բարլուս։ Լավ ցավդ տանեմ, դու ոնց ես։ Во время съемки надо было, да, поговорить? Լավ, ախպերս, Ուրասում տղեկ հետ եթերի մարդ չի։ գնացել ենք Լոս Անջելես բան են գալի, տենեք Գժում եմ, չկա, ինչ հետաքրքիր բաներ կա։ Ապե я уже չեմ կարում լուր։ Դե հիմա թանգարան էինք, հիմա մտածում ենք երուր կարան գնանք։ Ոչ մեկ հան տեղ կա մարդ չգիտի որ մեկից սկսի, որից բրցնի։ Մեզ կարաս խորտ տաս ինչ որ մի բան հետաքրքիր բան։ Okay, իսկ մի հատ հայկական կոֆեի դիվիժնի կարում ենք անենք։ Չա խոսում։ Մենք գալիս ենք ձեր տուն ախպերս, հենց հիմա։ Դες էլ էսա այդում եմ Հա։ Սարգսել հարսետուն ա գնում։ Ախպերս, ուրեմն Պողոսը, լսի, եթե Պողոսը չլներ, մենք այս պրոյեկտը իրար հետ չենք անի։ Որովհետև Պողոսը ու Միլան այն մարդիկ էին, ովքեր ինձ բերեցին Ամերիկա։ Սկենաց ես ասում։ Դե կինո ինչ կարիտ եմ ասում։ Հիմա չգնանք կոֆե խմենք։ Հա բայց հիմա ախպեր արա հաղորդում ենք նկարում։ Ես կոֆե խմելու տեղն ակալյան բարմանել եք, ես արդեն գիտեմ սրա եղեն։ Նստեք։ Ասում եք։ Ապեր շոտեկի քաղաքավարությունից ելնելով տանտիրոջի մա Ասում բան։ նստեք։ Ահ, բարև ձեզ։ Բարև Մասի ձեզ։ պատմել ողջույն։ Եթե ես ցած ազատ մտել եմ այս մարդաստում, ուրեմն դա նշանակում է, արա եթե այս մարդիկ չլինեն, Չհուզվես, ցավը տալը։ ասիկեն լավ, այգա փակագծերը բացում եմ։ Կներես էլի, կներես։ Այդտեղից արդեն ստոպ։ Եթե այս մարդը չլներ, արի մոտի։ Մի րոպե։ Եթե այս մարդը չլներ, որ ասեր Սուրենի վիդեոները հավանում եմ, Հա։ դու ո՞նց պետք ինձ խփեի։ Հա, բայց որ ես մարդուն չէ թե Ուկրաինայից ուզեի բերեի, ես մարդը շատ էր ինձ ասելու։ Երկուսը դե ոչ։ Լավ, բանչով եք զբաղվում հիմա ստե։ Ну, я в красоте, бьюти-сфера. Ну, ты всегда в красоте, не знаю. У меня клиентки, девочки. Я создаю красоту. Вот, очень интересная идея. Хорошая профессия. А муж что создает? Муж создает условия, чтобы я создавала красоту.
զբաղվում եմ մյուզիկլներով, հա, սենց Music. Продюсирует. Պատանեկության երազանք էր, որը որ իրականություն դարձավ 2018 թվականին, եթե չեմ սխալվում, հոկտեմբերին Հայաստանում էի, Աշուղ Ջիվանու կյանքի մասին գիրք էի հրատարակում իմ հովանավորության ներքո Он потом քերիս գրվածքը։ Կապ ունես Աշուղ Ջիվանու հետ։ Ահա, Աշուղ Ջիվանու Ախրքյալակցի ես։ մայրական կողմից։ Ախրքյալակցի Կարզախ գյուղից։ Добро пожаловать. Nice to meet you. Nice to meet you. Հո, բախվեր։ Ես չեմ շոգում մեսեջ մոմենտա։ Որ մոմենտը չես ջոգում ինչ Աշուղ մոմենտա։ Ջիվանին երկու ախրքյալակցու ծանոթացրեց, ինչ ես։ Ինչի որոշեցիր, տես օրինակ ինքը թանկ հաճույք է, ինքը Ահավոր թանկ։ ինքը ահավոր թանկ հաճույք, ինքը գիտես ոնց է նրան համեմատում, ասենք սպորտի մեջ գոլֆի հետ ասենք։ Այո։ Հա, Կամ թենիսի Это հետ։ изысканное более, да. Ну, այդ ինքը տենց արվեստ է, ու դա ուզում ես անես որտեղ, Ամերիկա, որտեղ, Չէ, Հայաստան։ Հայաստան։ Լուրջ ես ասում։ Հա, Հայաստան։ И Հայաստան причем это դու ուզում ես бродвейский մյուզիկլ անես, мюзикл, необычный. Необычно. Лицензионный ու դու ուզում ես бродвейский թույն բան мюзикл. անես, թե պրոստը այնքան Ահավոր շատ լավ բան է։ Ես նույնիսկ կարամ կատալոգը հիմա ձեզ ցույց տամ։ Դա presentation-ն է։ Бродвейский мюзикл, это անում брат. Брат, Знаешь, в бродвейский. чем разница? В том, Я что- вообще не понимаю, что Объясню. это. Самые основные мюзиклы идут на Бродвее. Это имя, это бренд, бренд. это если ты идешь на бродвейский мюзикл, ты должен, ты, Big значит, Boss, идешь, да, kind of. ты идешь на Լուի качество. Վիտոն էլի։ А, Да, ты вот покупаешь, Билли, например, брат. H&M или покупаешь Луи Виттон. а, Ну, нет, ну не Луи Виттон, Луи Виттон это чуть не то. Диор, окей. чисто, Шанель, правильно. такое Шанель. что-то изысканное, да? Окей. Chanel, Вот да. бродвейские мюзиклы это именно оно. И получить лицензию бродвейского мюзикла это не трагедия. Это такой столько всего необходимо сделать, чтобы получить именно лицензию, Որ qualified поставить, Լավ, да. հիմա որ դու օրինակ բրենդներ, որ բրենդը կլներ։ Իմիտացի, հա, արագ։ Yes. Prada երևի։ Բրադա, հա։ Դու որ բրենդներ որը կլներ։ լինես։ Դու որ բրենդներ որը կլներ։ Բանը կնեի, Tom Ford։ Դու որ բրենդներ որը կլներ։ Range Rover. Լավ, ասի մյուզիկլը Էլ ասում ես, ինչի համար ես մի բան անում, որ տարբերես։ Օրինակ մենք սաղ ասենք շորի բրենդից ենք խոսում, մարդը գնաց Բայց գժվելու է, չէ՞ ամեն մեկը համարյա ճիշտ ասեց։ Нам всем повезло, что Погос решил позвонить и узнать, как я себя чувствую. Ծանոթացանք իրանց հետ, հետո պարզվեց, որ իրանք շատ սիրում են մեր ծրագիրը։ Շատ սիրում, չգիտեմ ինչի համար են սիրում, բայց սիրում են։ Շատ իր հետևում եմ, իր ֆորմատով շատ հետաքրքիր է, շատ տարածական է, շատ թեմաներ կա գրքում ու կարակ ընթացքում տարբեր բաների մասին խոսակ, տարբեր Օքեյ, բաներ։ այդ հետաքրքիր է, գովալու փոխարեն խորհուրդ տուր։ Что-то не хватает, что не хватает։ Որոշակի մինուսներ, որ նկատում եմ, զանգում Սուրենին ասեմ, ես ձեր համարները չունեմ, բայց հուսով եմ Սորենը մինուսները չի ասում։ Ունենա, չի ասում, վախենում է։ Էգոիստ է, իր հաղորդումն է, էգոիստ։ Ասում եմ։ Ասում ա, որ չի ասում, կյանքներս կերավ։ Люди думают, что сейчас будут смотреть шоу какое-нибудь, которое связано с изучением стран и так далее. Ты включаешь и так, это вроде и влог, и не Օրինակ влог. Օսկար տխուր չի вообще, Չէ, ուզում ենք հանենք Օսկար իրան вообще։ հա, հանելու մասին էտին որոշումը չի լինի։ Нет, вы все очень разные. Աբա բրոսկը չլինի մենք ոնց ենք այդ ճանապարհը երկուսով։ Համար Օսկար պետք է մնա։ Вы все абсолютно три разные личности. Բայց խնդալու չի, որ ես տարիքով եմ ծերեմ բանը։ Չէ, ախպեր Աբա դու ծերես։ Արա դե ասում են դες բանը։ Դու ինչ ես ասում որ ես ծերեմ։ Очень уютно посидели, очень классные ребята, прям близкие по духу, энергия. И понимаете, вот так бывает всегда. Вот за чашечкой кофе может такой проект, например, там создаваться. Мы хотим из Лос-Анджелеса поехать в Нью-Йорк, но это уже про второй сезон. Если тебе реально интересно, мы можем обсудить это. Իհարկե, իսկ Правильно понимаю, вы как спонсор, ну как Да, да, спонсорство, то есть, ну, правильно? Ну եթե Обсудить, пока мы не знаем, какие... Բայց կարող խոսքի No, սպոնսորություն ունես ու ասես հետաքրքիր է, ախպեր հենց հիմա իջեք քոչարի բարը կանապատում։ Слушай, это неплохая идея, кстати. Подождите, вот И вот за эти полчаса мы пришли к тому, что Погос будет спонсировать наш проект. За это спасибо. спасибо большое, на самом деле очень приятно.
Через стол, да? Через стол. Էսի գիտես ինչ ծախսի տակ եմ գնում ես տակ, ես գիտեմ սրա գինը։ Մոռացանք մի հատ նարինջ։ Ես որ առաջ անգամ եկա Ամերիկա, առաջ անգամ այս ծառից նարինջ եմ քաղել, այս հենց։ Օխ! Ռոսեր, մազերի հարդարման պրոֆեսիոնալ կոսմետիկ միջոցներ տղամարդկանց համար։ The Last Bookstore. Ну, добро пожаловать в библиотеку. Ապրես ամենամեծ գրադարանը։ Ոսան, գարան ջուրը գրադարանը ավելի մեծ է, այդքանից։ Էսի չա։ Нас обманули. Ակտո ամոն։ Անուկը դա է դու կապալով։ Էսի մեծ գրադարան, հա։ Ես լավ տղեկին ես խափում։ Անուկը դա է։ Արստեղ։ Արստեղ ասում եմ։ Արստեղ։ Արստեղ, այդտեղ։ Ты заходишь, первое впечатление, что какой-то маленький магазин, но там начинаются такие тоннели, все между собой переплетается, разные конструкции из книг созданы. Դու պատկերացրա օսկ, էգնեսլին էքսպերիմենտ եմ քեզ ասում։ Միգնա, ստեյքը դսպասի քիծարի։ Հիմա պատկերացրա, քո կյանքից դեպքը փոխվի, եթե դու այս բոլոր գրքերը կարդաս։ Какие именно? Ասում եմ բոլոր գրքերը կարդաս, քո կյանքը невозможно. Ասում եմ мысленный эксперимент, տղա ջան։ Этот человек с какой планеты? У него постоянно эксперимент, постоянно что-то глобальное, что-то извне. А ты на одних экспериментах живешь. Ты сам эксперимент, Брат, получается? это жизнь и есть эксперимент. Ну просто интересно посмотреть этот масштаб. Столько информации на бумаге. И каждая книга — это чья-то жизнь. Не знаю почему. Напишите в комментариях, с чем связано то, что мне не нравятся книги. Я люблю слушать, люблю смотреть, но опять-таки не все. Например, фильмы я не смотрю, вы прекрасно знаете. Но читать... Я даже недавно начал одну книгу читать, которую мне подарили на английском. Пока 25 страниц прочитал, так тяжело идет, ну так тяжело идет, я не знаю. Как... Համար գրադարանը ընդհանրապես ամենահետաքրքիր ու ամենա սպասված վայրերից մեկն է, բայց այս գրադարանը ինձ պետք չի, որտեղ անգլերեն չգիտեմ։ Русская книга «Тополь». Эдуард Тополь. Еврейство как таковое есть сила, которая требует себе подчинения и фактически его добивается в самых разных положениях. Что тут? Он опять про грибы смотрит. Это грибы? Психоделический опыт. Сегодня был тяжелый день. Для меня в 2 раза сложнее, потому что я не хожу по таким местам. Одни музеи, одни библиотеки. Я как будто попал в ад. Օ, հեսա կինոն եկա, ինչ լավ մուկ ախտվերի ստորել եմ իրոպե։ Խնդրեմ, լույս ապեր։ Это правильно свет выстроили, Сур? Они не выстроили, они сейчас собираются. Да, мне Лос-Анджелес нравится. Для жизни это то, что надо. Как будто я искал такой город всю жизнь. Սաղ վիպուսկս ես ճղալ շարվարով ես նկարվել։ Подожди, вот так, на этой прекрасной ноте, Հա, я предлагаю ավելի բարձր չի լսվում։ закрыть этот выпуск И открыть другую дверь։ и перейти ко второму выпуску. Поехали. Գնացի։ Բայց որ կոմ են գնում։ Куда глаза глядят? Прямо. Мы вам покажем еще Лос-Анджелес с другой стороны. Երկրորդ հաղորդումը կլինի այն Լոս Անջելեսի մասին, որը ուզում են տեսնել ջահելները, իդեպ լինել է մեր վերջին թողարկումը, այսինքն 12 հաղորդում ենք արել, ու այնտեղ մի փոքր փակագծեր կբացենք։ Ես ասեմ, որ շատ նորություններ կիմանաք, բայց հա, սուս մնա, հանգիստ։ Так что ждите. Не забывайте ставить лайки, колокольчик. Где колокольчик? Лайк, значит.